Նախագահի հրամանագրով արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը այսօր ազատվել է զբաղեցրած պաշտոնից։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հունիսի 1-ից 2-ս աշխատանքային այց կկատարի Ֆրանսիա և Բելգիա։ Փաշինյանը Փարիզում հանդիպումներ կունենա Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, ազգային ժողովի նախագահ Ռիշար Ֆերանի և Սենատի նախագահ Ժերար Լաշեի հետ։ Հունիսի 2-ին Բրյուսելում Փաշինյանը հանդիպում կունենա Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, ինչպես նաև Բելգիայի վարչապետ Ալեքսանդր Դե Կրոյի հետ։ Շամշյան կողմի տեղեկություններով այսօր սպանվել է Դոն Պիպո մականվան հայտնի Արթուր Ասատրյանի եղբայրը, անհայտ անձը կրակոցները արձակել Երևան Արմավիր ավտոճանապարհի Զվարթնոցի վարչական տարածքում Lexus մագնիշի ավտոմեքենայի ուղղությամբ։ Ոստիկանությունից հայտնել են, որ ավտոմեքենայի մեջ հայտնաբերել են տղամարդու դի հերազենային վնասվածքներով։ Այսօր Կոմիտասի պողոտայից ապօրինի զենք կրելու կասկածանքով անձինք են բերման ենթարկվել ոստիկանության Արաբ Գիրի բաժին, այս մասին այսօր ամին հայտնել են ոստիկանությունից, ութեր են նախապատրաստվում։ Մայիսի վերջին օրերից ողոքման նպատակներով սկսվել են ջերբացթողումները Սևանա լճից։ Մայիսի 31-ի դրությամբ Սևանա լճից արդեն բաց է թողնվել 6.5 միլիոն խորանարդ մետր ջուր։ Ոստիկանությունը պարզաբանում է ներկայացրել ԴԱՀԿ նախկին ղեկավար Միրան Հակոբյանին տեղեկանքի տրամադրման վերաբերյալ։ Հակոբյանը լիազորված անձի միջոցով դիմում է ներկայացնել ստանալու տեղեկանք, որ վերջին 4 տարում եղել է Հայաստանի քաղաքացի և բնակվել է Հայաստանում։ Նա նաև տեղեկանք է ներկայացրել, որ սովորում է Ռուսաստանում։ Ինչ ոստիկանությունը փորձել է ստուգել և ուսումնական հաստատությունից հաստատում ստանալ Հակոբյանի մասին, ժամկետը մոտեցել է ավարտին և Հակոբյանին տրվել է նման տեղեկանք, որով նա կկարողանա մասնակցել ընտրություններին։ Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպությունը երկիր է տեղափոխել հեղաշրջման փորձի մեջ մեղադրվող Ֆեթուլլահ Գյուլենի եղբորորդուն Սելահեդդին Գյուլենին, թե կոնկրետ որ երկրում է իրականացվել Գյուլենի ձերբակալման գործողությունը չի հաղորդվում։ Իշխանությունները գյուլենականներին են մեղադրում 2016 թվականի զինվորական հեղաշրջման չհաջողված փորձի մեջ։